Քանի որ ձեր համբավը գնալով բարի համբավի հետազոտությունների մասին մենք Իվետայի հետ խոսեցինք, բարեգործական աշխատանքներ, Քրիստոսի արձանի շուրջ նաև այդ շատ մարդիկ դա գնահատում են այս շրջանում հատկապես այս եկեղեցու նկատմամբ այս հարձակումների շրջանում դա ավելի այսպես մի տեսակ խորհրդանշական է դառնում եւ կան հարցումներ, որտեղ բարի դրական համբավը Գագիկ Ծառուկյանի եւ իր խոստումները կատարած լինելու այդ գալիս է մինչեւ 60%-ի բարի համբավի մասին կարող ենք մենք տեսնել տեղեկատվություն։ Միևնույն ժամանակ դա բարկացնում է իշխանություններին։ Նրանց հրապարակած արդեն քվեարկության հետ կապված հարցումներում նույնիսկ ձեր անունը չեն նշել։ Այսինքն ձեր նկատմամբ բռնաճնշումներ կսկսվեն, հնարավոր է դուք բիզնեսմենները միշտ էլ մի քիչ խոցելի են իրենց զգում քաղաքական այսպես թեմաների մեջ։ Դուք կանխատեսում եք, որ այս 100 օրում ձեզ կարող են փորձել այսպես ասած ճնշել, չգիտեմ, ձեզ կարելի է ճնշել, թե ոնց են ճնշում, բայց ամբողջ կյանքում ինչ որ ասենք դե իմ պատկերացումով ամեն ինչը տեսել եմ։ Ես նորից եմ ասում, սովորական աշխատողի ընտանիքից եմ, որը գիտակցելով, հասկանալով արել եմ, կառուցել եմ, օգնել եմ, կայացրել եմ, ինչքան որ դու անկեղծ ես լինում, այնքան Աստված քեզ ավելի շատ է տալիս։ Ով ինչի արժան է, նրան արժանացնում է դա։ Այնպես որ այսօրվա վիճակում էլ հետապնդում ենք տեսել, կալանավորում ենք տեսել, բանտում ենք եղել, ամեն ինչ ասենք թե հետապնդումներ, ստուգումներ, մինչև այսօր էլ ասենք թե ստուգում են այն կառույցները, որը տվել եմ կառավարման, ամեն ինչ էլ ասենք թե այսինքն կան ճնշումներ։ Դատական process-ներ, դրանք իմ համար միևնույնն է, դա ասենք թե մի բան գիտեմ, որ օրենքը առաջ բոլորն են հավասար։ Դուք ստուգեն, ով մեղավորները պատասխան տան, իսկ ասենք ես գիտեմ, որ որից ինչ որ եթե խախտում կա ինչ կա, դրա համար ասենք թե ինչ որ ասում եմ մարդուն պատիժ, թող պատիժը կրի, այնպես որ դրանք ինձ ոչ վախեցնում են, ոչ էլ ես վախում, որտեղ ես գիտեմ ոչ մի վատ բան չեմ արել, բացի լավից, բարիից, կառուցելով, իմ երկրի պատիվը բարձր պայելով, ժողովրդին օգնելուց։ Հիմա պարզ է, ոչ մեկին չեմ օգնում, քանի որ օրենք են ընդունել, ցանկացած մոտեցում դա պետք է համարեն ընտրակաշառք։